Գիտեիք, որ հայտնի Պավլովա աղանդերը տասնամյակներ շարունակ դիվանագիտական վեճի պատճառ է դարձել Ավստրալիայի և Նոր Զելանդիայի միջև։ Այս քաղցր վիճաբանության պատճառն այն է, որ երկուսն էլ պնդում են, թե իրենք են ստեղծել աղանդերը՝ ի պատիվ հայտնի ռուս պրիմա բալերինա Աննա Պավլովայի, ով շրջագայել է այս երկրներում 1926 թվականին։ Վեճն այնքան թեժ էր, որ խոհարարական աշխարհում այն կոչեցին Պավլովայի պատերազմներ։ 2008 թվականին սննդի պրոֆեսոր Հելեն Լինչը հրատարակեց 600 բաղադրատոմսերի գիտական վերլուծություն, եզրակացնելով, որ առաջին իսկական Պավլովան հայտնվել է Նոր Զելանդիայում 1929 թվականին։ Աղանդերն այդչափ գեղեցիկ է, քանի որ նմանակում է բալետի պարուհուն։ Սպիտակ բեզեն նրա փքված զգեստն է, փափուկ միջուկը՝ նրբագեղ շարժումները, իսկ կարմիր հատապտուղները՝ նրան նվիրած վարդերը։ Իսկ դու դարձիր գաստրոգիտակ՝ հետևելով իմեջին։